Ես ուզում եմ հաճույք ներկայացնել ձեզ իմ այսօրվա հյուրերին՝ Երևանի քաղաքապետարանի շտաբ օգնություն ՓԲ-ի տնօրեն Թաքուի Ստեփանյան, շնորհակալություն, որ մեզ հետ եք, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի առողջապահական ծրագրին համակարգող Նարինե Բեգլարյան, շատ հաճելի է, որ մեզ հետ եք, բժիշկ Դավիթ Պետրոսյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, եւ Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի տնօրեն Խաչանուր Հակոբյան, ողջույն սիրելիներս, շատ հաճելի է, որ այսօր մեզ մոտ եք, և գաղտնիք չի կարծեմ, թե որ սոցիալ-տնտեսական փոքրինչ դժվարին պայմաններում, համնայն դեպս միջազգային փորձը այդպես է ցույց տալիս, որ կանայք, որոնք հասարակության ավելի խոցելի խավնեն, կարծում ինձ հետ համաձայն եք, շատ ավելի մեծ խնդիրների առջև են կանգնում, հատկապես առողջական պրոբլեմների հետ կապված, և ինչ է արվում այսօր մեր երկրում ընդհանրապես կանանց առողջության հիմնախնդիրների հետ կապված, կարող եք բոլորդ պատասխանել հարցին, ով ցանկանում է, խնդրեմ, Տիկին Խաչանուր։ Որ գիտենք, որ միշտ առողջությունը առաջնահերթ է դիտվում, որովհետև եթե չունես առողջություն, ամեն ինչ դառնում է առոչինչ, արդեն աչքի տել ոչ մի բան չի երևում, դրա համար բոլորս մեր աշխատանքի մեջ աշխատում ենք անել այնպես, որպեսզի մարդիկ տեղը տան ավելի շատ կանխարգելիչ բժշկությանը, և հիմա մեր առողջապահության նախարարությունը ևս մեծ աշխատանքներ է տանում այդ ուղղությամբ, որպեսզի կանխարգելիչ բժշկությունը դառնա առաջնային, այսինքն մարդիկ ժամանակին բժշկի դիմելով, չունենալով որևէ կանգա, չունենալով որևէ խնդիր, գնան հետազոտությունների, անցկացնեն իրենց ամեն ամյա հետազոտությունները, հայտնաբերելու համար այս կամ այն փոփոխությունը իրենց օրգանիզմում, բայց մենք այդպես ենք ապրում, ես ուրախությամբ կարող եմ ասել, որ եթե համեմատենք 10-15 տարի առաջվա մեր ապրելակերպին, կեցությանը, ահագին փոփոխություններ գրանցվել են։ Հենց կենտրոնում մեր հետազոտությունները կատարելու ընթացքում մենք արձանագրում ենք, եթե 10-15 տարի առաջ գալիս էին օրվա մեջ 7-6 հոգի հետազոտությունների համար կանխարգելիչ, հիմա արդեն օրեկան մենք գրանցում ենք գրեթե 200 հոգու այց։ Սա արդեն խոսում է այն մասին, որ մարդիկ ավելի ուշադիր են դարձել իրենց առողջության հանդեպ, ավելի տեղեկացված, ավելի ուշադիր, և սա շատ կարևոր է, որովհետև սրանով է, որ բժիշկը կարող է օգնել մարդուն հաղթահարելու նույնիսկ դարից չարիքը, քաղցկեղը։ Այսինքն, եթե մարդը գալիս է առանց պրոբլեմի, առանց հիվանդության, ինքը կարողանում է օգնել բժշկին, որպեսզի նա հայտնաբերի հիվանդությունը զարգացման վաղ փուլում, և իհարկե փոքր վիրահատական միջամտությունների կամ բուժումների արդյունքում կարողանան հաղթահարել այս կամ այն դժվարությունը։ Պարոն Պետրոսյան, այդպես է, մենք այդպեսին ենք։ Իմ շրջապատում բազմաթիվ կանայք կան, վերջերս խոսում ենք թատրոնում, և կանայք, երբ զրուցում են, բազմաթիվ այսպես չի, առողջական խնդիրներ են նաև առաջ բերում, քննարկում են, և մոտավորապես 10 հոգուց 8-ը ասացին, որ երբևէ կրծքագեղձի այսպես հետազոտություն չեն անցել, որովհետև վախենում են։ Այո, այո, վախենում են։ Հարգելի Նելի, երևի մի քիչ երիտասարդ է ձեր շրջապատը, կարելի է դրանով էլ բացատրել, որտեղ ինչ-որ տարիքից է սկսվում այդ մտահոգությունը, կոնկրետ այդ պրոֆիլով, որ հիմա խոսում ենք, դրանից։ Ուղղակի ես ասեմ, որ քանի որ ես այստեղ ներկա եմ երևի ավելի շատ որպես քարոշչական մասը մեր բժշկական ոլորտի, և իրոք Տիկին Հակոբյանը, որ ասեց, այն ինչ որ պետք էր երկար բացատրել 10-15 տարի առաջ, որ ինչի համար է դա պետք անել, շատ բաներ դարձել են արդեն լրիվ պարզ ճշմարտություն, որ պետք է անցնել մամոգրաֆիա, պետք է տարի մեկ հաճախել գինեկոլոգին, ուղղակի իրոք կան դեռ չենք հասել դրան, որ բոլորը օգտվեն դրանից, դա պրոցես է, պրոցես է, եկեք այսպես ֆոտոյի նման չնայենք այդ հարցին, այս պահին որ նայես, իհարկե ահագին կանայք դեռ չեն գնում, բայց եթե դիտես պրոցեսը, դրա միտումները, իհարկե ես կարող եմ ասեմ, որ դեպի գնումա դեպի դրական, և իրոք շատ կանայք, ես գիտեմ մի քանի իմ շրջապատում, որ նրանք հենց անցնումա մի տարին անցնումա, ինչև որ պետք է գնան հերթական մամոգրաֆիա, արդեն իրենք ինձ սկսում են նեղել, բա ինչ կլինի, մի հատ կզանգես Տիկին Հակոբյանին, ուզում են գնա անկավ, ես մի ախր գնացեք ընդեղ, բոլորին շատ նորմալ, չէ, ես շատ եմ ուզում, որ մի հատ զանգես իմ համար ասես, և այսինքն նրան արդեն թվում է, որ եթե ինքը մի քիչ բաց թողեց ժամանակը, մի քանի օր, շաբաթ, ամիս,
Ահա որ է, մի տամսվա մեջ ես ինչ կարող ալինի։ Դե հասկանում ես, որ առանձնապես ոչինչ չի լինի, բայց ինքը այդ երևույթը իհարկե պոզիտիվ է։ Գուցե դա ավելի, չգիտեմ, եթե ես սխալ եմ, կարող եք ինձ ուղղել, գուցե դա ավելի Երևանում բնակվող, այսպես բնակչություն է, սակայն շրջաններում, հեռավոր գյուղերում, կա այդ մոտեցումը, կա? Այո, մեր այցելուների մոտ 40%-ը գյուղական վայրերից են, քանի որ մենք որսեգրել ենք մեզ համար մի սկզբունք, երբ մենք գնում ենք արտագնա այցելությունների և այդ գյուղական վայրերի կանայք, արդեն ծանոթ լինելով, իմանալով այս հետազոտության կարևորության մասին, իրենք ևս գալիս են, երբ գալիս են Երևան, անպայման այցելում են բժշկի։ Սա ևս գովելի փաստ է, որովհետև ասեմ ձեզ, որ գյուղական վայրերում ապրող կանայք ավելի խոցելի են, որովհետև իրենք չունեն այն հնարավորությունը, ինչ որ Երևանաբնակ կանայք, և իրենք ունեն կենցաղային և տնտեսական ավելի ծանր պայմաններ։ Այո, Տիկին Բեգլարյան, խնդրեմ։ Ուղղակի ես ուզում եմ հավելել, որ կան նաև միջազգային կազմակերպություններ, կան նաև Սփյուռքի կողմից ֆինանսավորվող կազմակերպություններ, որոնք որ այդպիսի ծրագրեր են իրականացնում մարզերում հանրային իրազեկվածության բարձրացման ուղղված, որի շնորհիվ և մարզի բնակիչները, մարզի կանայք էլ են իրազեկ լինում, որ անհրաժեշտ է։ Նա մանավանդ որ պետությունը այդ հնարավորությունը ստեղծել է, որ մեր կանայք կարողանան տարին մեկ անգամ այցելեն բժշկի և համապատասխան խորհրդվածություն ստանան, համապատասխան սիրինգային ծրագրերի ենթարկվեն։ Գիտեք, այս տարվանից արդեն մեկնարկել է արգանդի վզիկի քաղցկեղի սկրինինգը, ինչ հնարավորություն է տալիս շատ վաղ շրջանում հայտնաբերել նախաքաղցկեղային այդ իրավիճակը։ Իդեպ պետք է ասեմ, որ ես իմ մասնագիտությամբ մանկավարտ գինեկոլոգ եմ, ուզում եմ նշեմ, որ արգանդի վզիկի քաղցկեղը դա երևի այն եզակի քաղցկեղների տեսակներից է, որը կարելի է կանխարգել, ինչ առնում, որ ինքը բավականին ինքը երկար ժամանակ է պահանջում, որպեսզի ինքը զարգանա և դառնա արգանդի վզիկի քաղցկեղ։ Եվ որ եթե ժամանակին արձանագրվում է այդ վաղ փուլում կամ նախաքաղցկեղային փուլում, նա շատ էֆեկտիվ, շատ լավ կարող է բուժվել և չհասնել հարցը, չհասնի քաղցկեղին։ Այսօրն դա շատ կարևոր է, որ և լրատվամիջոցների դերը և այս հեռուստահաղորդումների դերը այս հարցում շատ-շատ մեծ է, որովհետև մարդիկ մեծ ինֆորմացիա են ստանում, թե ինչ կարող են անեն, ինչ է իրանց համար լավ, որպեսզի հնարավորինս զերծ մնան այդ շարիկներից։ Պերծ Զեյթունցյանը հրաշալի մի նախադասություն ունի, որ ես շատ եմ սիրում, ասում է, բժշկի մասնագիտությունը դա հիասքանչ մի մասնագիտություն է, որովհետև այս դեպքում մի մարդ մյուս մարդու անմիջական կարիքն է զգում և օգնությունը։ Շտապ օգնության բժիշկը, սա առաջին օգնություն ցույց տվող բժիշկն է։ Առաջին անհետաձգելի օգնությունն է, ճիշտ է։ Եվ ինչ հատկություններ է պետք ունենալու համար, ընդհանրապես բժիշկ դառնալու համար, մարդ ինչ հատկություններ պիտի առաջնային ունենա, ինչ եք կարծում։ Ամենակարևորը դա մարդ լինելն է բժշկի համար։ Ընդհանրապես յուրաքանչյուրը պետք է նորմալ մարդ լինի, բայց բժշկի համար դա ամենամարդ չլինի, հա։ Չէ, իսկապես լինի շատ ուշադիր, շատ հոգատար, որոշ չափով ինչու հոգեբանական տենց հասկացող հիվանդին, և միշտ ամենաառաջնահերթը դա ուշադրությունն է հիվանդի հանդեպ և համբերությունը, որովհետև շատ հաճախ ես միշտ խոսում եմ իմ բժշկների հետ և ասում եմ, գիտեք, այսօր այնպես է ստացվել, և ընդհանրապես միշտ յուրաքանչյուր մարդ ունի իր պրոբլեմները կյանքում, բայց երբևիցե դուք ոչ մի ձեր պրոբլեմը չեք կարող բերել ձեր աշխատանքային դաշտ, որովհետև այն ամենը, ինչ որ կատարվում է դրսում, դա ձեր է առանձին, բայց երբ որ գալիս եք և կապ եք ունենում ձեր հիվանդի հետ, պետք է հիվանդը միշտ զգա ձեր ուշադրությունն ու հոգատարությունը, դա ամենակարևորն է։ Այո, իհարկե, պարոն Պետրոսյան, եթե կարելի է, եթե ունեք տվյալները, կանայք են ավելի բժիշկ, կանացի սեռն է շատ բժիշկների մեջ, թե տղամարդիկ են շատ։ Կանացի սեռը բժշկական ոլորտում ինչու ես այդպես էլ կարծում եմ, եւ ինչու հիմա ասեմ ինչու, օրինակի վրա, երբ որ ես սովորում էի բժշկականում, մեր խմբում մենք 5 տղա էինք, 11 աղջիկ, եւ բոլոր խմբերում էր նույն վիճակը։ Մանկաբուժական ֆակուլտետում կային խմբեր, որտեղ ընդհանրապես տղա չունեին իրանք, տղա ուսանող չունեին, բոլորը։ Սակայն ներողություն եմ խնդրում, կանայք մեծ մասամբ երադասում են բժիշկը լինի տղամարդ, ինչու։ Դե կամաց հարցրեք, ես արդեն չեմ կարող ասել, ուղղակի եթե գումարենք դրանց բուժքույրերին,
եւ մնացած սպասարկող այդ ամենը, իհարկե կանայք ավելի շատ են։ Եվ ինչու՞, Տիկին Խաչանուշ, ինչու են կանայք ավելի։ Կանայք երևի ավելի բարեգութ են, երևի ավելի ուրشادիր են, երևի ավելի ջերմ են, բայց ուզում եմ ասել, որ տղամարդիկ բոլոր մասնագիտություններում առավել հզոր են, եւ տղամարդ բժիշկները ավելի կայացած, դա այդպես է։ Անավանդ վիրաբույժների մեջ տղամարդ վիրաբույժները ավելի երևի թե իրենց չգիտեմ, պաշտպանված են իրենք ավելի այդ մարդկային զգացմունքներից։ Դրա համար էլ կանայք ձգտում են ավելի զգացմունքային են։ Այո, այսպես վերցնենք։ Տղամարդը իհարկե կարող է ավելի շատ ժամանակ հատկացնել իր պրոֆեսիոնալ աճին։ Նա դառնում է բժիշկ, հետո նա գնում է ասպիրանտուրա, կլինարդինատուրա եւ այլն։ Վերցնենք նույն վիճակում ուսանողուն, ավարտեց, ուզում է գնալ, մեկ էլ ամուսնացավ, երեխան ծնվեց։ Դա արդեն այնպիսի բաներ են, որ ինքը ուղղակի չի կարող զոհաբերել երեխայի խնդիրները ամուսնու հետ կապված, եւ ոնց որ նա սկսում է հետ ընկնել։ Հետո նայում ենք արդեն 15-20 տարի հետո տղամարդ հետ ամեն ինչից հետո գնալուց, այդ վերապատրաստումներից հետո արդեն հիմա էլ նեղ մասնակիտության դար է, ձեռք է բերել մի շատ լավ մասնագիտություն, որը կապված է եւ գիտելիքների եւ իր ինչ որ ունակությունների հնարների հետ, իսկ կինը այդ ընթացքում ահագին ժամանակ կորցեց եւ շարունակում է կորցնել իր տնային գործերին։ Ես խնդրում եմ կանանց չթերագնահատել, որովհետեւ այս դարում կանայք ոչ մի բանով չեն զիջում տղամարդկանց, եւ իրենք նույնպես շատ խելացի բժիշկներ ունեն, կին բժիշկներ, ովքեր ոչնչով չեն զիջում տղամարդ բժիշկներին, եւ կայանում են, եւ ընտանիք են ունենում, եւ երեխաներ կարողանում են եւ երեխաներին մեծացնել, եւ ամուսնուն շատ այնպես որ հայ կնոջը լինի նա բժիշկ ուսուցիչ, թե մի այլ մասնագետ, ամենագերագույն հարգանքը եւ սերը հայկական մասնագիտություն, այդ մասնագիտ նեղ մասնագիտական փորձել կա, որ ավելի, այսինքն վիրաբուժության մեջ, անեսթեզիոլոգիայի մեջ ավելի շատ տղամարդիկ են, բնականա ավելի շատ, թեկուզ ստոմատոլոգները միգուցե եւ չնայած կանայք են, հա կանայք են շատ, շատ շատ գեղեցիկ կանայք կա ստոմատոլոգների մեջ, ես չեմ գերադասում, նկատում եմ ես, չեմ կարա չնկատեմ։ Ես կուզեի մի փոքր խոսենք նաև բացասական բաների մասին։ Երբեմն նույն ինքը բժիշկը գցում է բժշկի հարկը, վարկանիշը, դա այդպես է, չեն կարող դրանից խուսափել, որովհետև այդպիսի երևույթներ մեզանում, այն ու ամենայնիվ, այո, ցավոք սրտի կան։ Ես որպես բժիշկներ, որպես մասնագետներ, ես կուզեի մի փոքր խոսենք դրա մասին։ Ինչ կանխարգելիչ, ինչ որ գործողություններ են կատարվում, ինչպիսի քայլեր են կատարվում մեզանում, որպեսզի բժշկին ձերբազատեն մի բանից, որը նրան վարկաբեկում է, որը նրան պատիվ չի բերում։ Խնդրեմ, ես ասեմ։ Այո, դուք։ Դե հարգելի Նելի, պետք է փորձել պատճառները գտնել ինչ որ մի բանի, այդ երևույթը, որ ասացիք, դա կա։ Ես ասեմ այսպես, որ ոչ բոլորը, ով ստացել է դիպլոմը ինստիտուտի ավարտելու եւ սպիտակ խալաթով է, նա բժիշկ է։ Բոլոր բնագավառները։ Ուրեմն բժիշկը դա առաքելություն է։ Երկար տարիներ Երևանի պետական բժշկական ինստիտուտը տալիս էր ամեն տարի շրջանավարտների, որը մի քիչ ավելի շատ էր, քան ստե պետք էր։ Դա ամեն տարի այդպես լինում էր, չնայած միշտ եղել է անհավասարություն, բոլորը ցանկացել են մնալ Երևանում, շատ քչերն են ուզեցել գնալ մարզեր, եւ դա մինչեւ հիմա կա։ Երկու ինստիտուտ ավելացավ վերջերս, որոնք բավականին շատ, արդեն 15 տարի է երևի կան, որոնց ավարտածներին ես մեծ դժվարությամբ ասեմ, որ իրենք բժիշկ են, մեծ դժվարությամբ։ Իրենք չունեն լավ սովորելու, ճիշտ սովորելու պայմաններ այդ ինստիտուտերում, ով ուզում է թող նեղանա, խնդիր չի դա։ Ուրեմն տեսեք, դաշտում մեր շուկայում, այսպես ասած բժիշկների աշխատանքային շուկայում, կան շատ-շատ մասնագետներ բժշկի դիպլոմով, որոնցից իրոք չեն կարող բոլորը լավը լինել, այսինքն դա պաշտոն չի։ Հիմա ի՞նչն է խնդիրը, ես չեմ կարա ասեմ ինչպես կարելի է դրա դեմ պայքարել, ես չունեմ դրա լուծումը, բայց մեր հենց միջոցով այդ ձեր հաղորդման, այն հաղորդումները, որը ես եմ կազմակերպում և վարում եմ, ձգտում եմ այնպես անել, որ ներկայացնել մեր հեռուստադիտողին իրոք այն բժշկին, որի նրա կտեսնի, կլսի, չեմ ասում անպայման կսիրի, կարող է չսիրի, չհավանի, ու չի գնա մոտը, թող գա, թող ինքը գա, մի հատ ներկայանա, այդ մենք կարող ենք այդպիսի մի բան անել։ Եվ վերջի վերջո հասարակությունը ինքը կարողանում է շատ ճիշտ կողմնորոշվել,
թե որ բժշկական հաստատությունն է ավելի հեղինակավոր, որ բժիշկն է ավելի գիտակից եւ խելացի, մարդիկ վերջի վերջով իրենք հասկանում են դա, որովհետեւ իրենց սեփական մաշկի վրա զգում են այդ բոլորը։ Իհարկե իրենք կարողանում են ճիշտ ընտրություն կատարել։ Ճիշտ կողնորոշվել։ Ուզենայի ուղղակի ասել, որ քաղաքակիրթ աշխարհում արդեն ընդունված կարգեր կան, հա, կա բժշկի լիցենզավորում, բժշկի որակավորման հետ կապված այդպիսի հանձնաժողովներ, որոնք որ պարբերաբար քննություն են բժիշկները հանձնում կամ մասնակցում են որևիցե միջազգային կոնֆերանսներ, հեղինակավոր խոսք գնում են հեղինակավոր կոնֆերանսներին, հոդվածներ են տպագրում նույնպես բավականաչում բարձր հավարկանիշ ունեցող բաներում, հա, ժուրնալներում, եւ այդպես իրենք կրեդիտներ են հավաքում, այսինքն բժիշկը այն մասնակիցն, որը շարունակական կրթության կարիք ունի, բժիշկը չի կարող նստել միայն այս ասի սովորել են բժշկականում, վերջ, էսա, ոչ, նա ամեն օր կարթում է, նա ամեն օր աշխատում է իր վրա, որպեսզի ինքը ոնց որ թե նույն քայլի վրա լինի արդի բժշկության հետ, որպեսզի ինքը նախ ինքը իրեն ավելի ապահով զգա իր գիտելիքներով հանդերձ եւ որակյալ բուժօգնություն տրամադրի։ Եվ այս առումով կարծում եմ դեռևս 2001-2002 թվականներին լիցենզավորման գործընթացներ սկսվել, որը հետագայում կասեցվեց։ Հիմա կարծես թե որտեղ այդքան ոնց որ իրան չարթարացրեց այդ համակարգը, այդ առումով ինձ այդ մասին ասաց այդ ժամանակվա նախարար Արարատ Մկրտչյանը, նա ասաց, ասեք մի դեպ, երբ որ ինչ որ մի բժիշկ այդ ատեստացիան չանցավ, բոլորն անցնում են, եթե ինչ որ մի բան բոլորն են անցնում, դա նշանակում է, որ դա անիմաստ է, դա պատճառ է։ Լավ, կարծիք կա, ամենայն դեպս չեմ ասում լայն տարածված, ամեն դեպքում ասում շտապօգնության բժիշկները մի քիչ, այսպես ինչ ասեմ, կողմ ընկած մարդիկ են, ովքեր չեն կարողացել հիվանդանոցներում եւ այլ տեղերում տեղավորվել եւ հայտնվել են շտապօգնության ծառայությունում, դա այդպես է թե ոչ։ Այդպես չի։ Ասեմ, լինեմ անկեղծ, այո, ընտրած մարդու Քախոյի Սաբիրովնան չընդունեց աշխատանքի, որովհետև ասեց, շատ են բժիշկները, շատ լավ բժիշկներ ունեմ, իսկ ու վերածը չունեի այդքան բան վերապատրաստման թեմա, պարզման եմ ասում, իսկապես չի, որ ով գնաք ընդունեն։ Տարիներ առաջ իսկապես այդ միտումը կար, և դա բավականին դժվար և խոցելի, ոնց որ ասած, բնագավառ էր։ Ես 5 տարի եմ աշխատում որպես տնօրեն շտապօգնության և իսկապես սկզբից շատ դժվար էր, որովհետև երբ որ դու տեսնում էիր, որ կան իհարկե շատ փորձ ունեցող և լավ մասնագետներ, ովքեր որ աշխատում են երկար տարիներ և իրենց այդ երկարատև փորձը կարող են փոխանցել երիտասարդներին, բայց իսկապես նաև կար այն երևույթը, որ որոշ բժիշկներ, որ այդտենց չկարողանալով որևիցե հիվանդանոցներում աշխատելու կամ հեռացվելու ինչ-որ որևէ տուժերի և այլն, աշխատում են շտապօգնությունում, բայց այսօր մենք պետք է իսկապես ասենք, որ հիմնականում մեզ մոտ աշխատում են բավականին լավ փորձառու բժիշկներ, հատկապես շեշտը դրվում է նրան, որ մեր ծառայությունում աշխատեն բժիշկ ռեանիմատոլոգները ավելի շատ, և այդ բժիշկները նաև աշխատում են մեր բազմապրոֆիլ մեծ հիվանդանոցներում, դա էլ է շատ կարևոր, որովհետև ինչպես համատեղման կարգով, և դա ավելի կարծում եմ ճիշտ է և նպատակային, որովհետև այդ մարդիկ ոնց որ չեն լճանում մի տեղ աշխատելով, իրենք աշխատում են լուրջ բաժամունքներում, ռեանիմացիոն բաժամունքներում, մեր լավագույն հիվանդանոցներում, և անընդհատ իրենք սովորում են, վերապատրաստվում են, այն փորձը, որը որ տեսնում են նույն հիվանդանոցում, իրենք փոխանցում են այն բոլոր բժիշկներին, ովքեր որ աշխատում են շտապօգնությունում, այդ համատեղ աշխատանքը բավականին լուրջ առաջընթաց, ոնց որ շտապօգնության ծառայությունը այդ պահով առաջընթաց ապրեց իսկապես, և դա շատ կարևոր է, և այդ ոնց որ երիտասարդների և մեծահասակների բժիշկների այդ փորձը շատ լավ դեր խաղաց, ոնց որ այդպես բնորոշել։ Հասկանալի, հիմա մեզանում շատ տարածված է ինքնագործունեության բուժումներ ընդունելը,
նորմալ է, մեկը մյուսին հարցնում է, ինչ ես, այո, ինքնագործունեություն է սա, որովհետև մեկը մյուսին հարցնում է, ինչ ես անում, քեզ ինչ էին նշանակել, ինձ ես էին նշանակել, ես էլ սա անում եմ։ Ինչ որ բան արվում է, որպեսզի բնակչությանը ամեն դեպքում այդ ինքնագործունեությունից հանենք։ Եթե այդպես է, ամենակարևոր հարցի մասին խոսենք։ Խնդրեմ։ Բուժվելը թանկ է։ Եթե մենք դրա մասին չխոսենք, կստացվի, որ ինչ որ մարդիկ հավաքվեցին, ամեն ինչ ասեցին, ինչ ասեցին, ամենակարևորը ծախսա։ Ամեն ինչ հասկանալի է, սակայն մարդը պետք է ծախսվի։ Ինքը կամ չունի, կամ չի պատկերացնում դա, կամ համարում է, որ պետք է լինի անվճար, մի քանի պատճառ կա, որի համար ինքը չի այցելի, բժշկին այլ կհարցնի հարևանին։ Ես մի բան հարցնեմ, եթե ես չունեմ վերնաշապիկ, ինձ շատ պետք է այդ վերնաշապիկը, ես հարևանից չեմ վերցնում հագնում, չէ՞ վերնաշապիկը։ Ես առնում եմ ամեն դեպքում ամենաէժան վերնաշապիկը գոնե, սակայն դեղ խմելուց հարևանին հարցնում եմ, ինչ ես խմում։ Այսինքն առողջությունը մենք մեզ համար միշտ երկրորդ պլանում է, ոչինչ, դե ասկով ենք խմեմ։ Դա երևի ավելի շատ մարդկային մշակույթի այդ գործոնն է մեծ նշանակություն ունի։ Հետո ես դա օրինակ իմ համար այսօր դա էլ է բավականին բարդ, որովհետև տեսնում ես, որ շատերը կարդում են այդ բոլոր ինտերնետ սայտերը, բոլոր այդ իսկապես այսօրվա դրությամբ շատ լուրջ խնդիր է մեզ համար, մեր բժիշկներ, այո, որովհետև բացարձակ առողջ բժշկի հետ կապ չունեցող մարդիկ ինչ որ մի բան տեսնելիս կամ ինչ որ մի գանգատ տեսնելիս միանգամից բացում են ինտերնետը, ինձ հետ էլ է շատ պատահում, ասենք զանգում ենք, գիտես, ես ինչ բանը կարդացի, լրիվ այդ բոլոր սիմպտոմները ինձ մոտ կա, այս բուժումը պետք է անեմ, դա իսկապես շատ խանգարում է բժշկի աշխատանքին, կարծում եմ, եւ չգիտեմ դրա դեմ ոնց կարելի է պայքարել, կարծում եմ հիմա ոչ մի տենց ինչ որ բան չունենք, որ կարողանանք, բայց մարդիկ իրենք իրանցով այդ փորձ ունենալով մտնում են, իրենք արդեն պրոֆեսորներ են այդ հարցում, կարդում են այդ ամբողջ նազալոգիաները, հիվանդությունները, նրանց բուժումը, ստուգում են բժշկին, հետո մեր ընդհանրապես այդ հավատքը դեպի բժշկը տարբեր ձևով արտահայտվում, մեկը նշանակում է, հետո այս այդ ռուսերենում կա մնիցիլն է, մնիցիլն է, գոնե 3 բժշկի մոտ գնա հարցնում է, ուրեմն այդ մի բժշկին չի հավատում, հետո հավատում է մյուս բժշկին, հետո համեմատում է երկուսին, այս բժշկի մասին ոչ մի լավ բան չի ասում, այդ էլ է, հա, այդ էլ է, արտիկլերի մոլորուսան մեջ են, ոչ բոլորը, բայց այդ խնդիրն էլ կա, բայց հիմնականում ուրեմն ստուգում են նախկին բժշկի նշանակածները, չեն էլ խորանում, որ դա միգուցե եւ նույն խմբի դեղորայքն է, ուղղակի այդ տարբեր անվան, հետո ճշտում են ընկերուհու հետ, այդ մի խնդիրը նրա բժիշկն ինչ է նշանակել, հետո ասում է, վայ գիտես, այս դեղը ինչ որ ճնշման վրա չի ազդում, հա, միգուցե այս ձեր ասած հարևանի դեղը ինձ ավելի կոգնի, փորձեմ, այսինքն անգրագետ եւ ոչ պրոֆեսիոնալ մոտեցում, ամենա, այո, ինքնագործունեություն, ոնց որ դուք նշեցիք։ Հիմա վերջին շրջանում անվերջ խոսում են աբորտների մասին եւ հատկապես աղջիկ երեխաների դեպքում աբորտների մասին, Տիկին Խաչանուր, ձեզ մոտ կանայք են, որ անվերջ գալիս են, եւ ի՞նչ միտումներ եք նկատում, կանայք ի՞նչ են մտածում այս մասին, դուք ի՞նչ եք կարծում։ Ասեմ, որ մեր կենտրոնը իր աշխատանքում ավելի շատ միտված է ընտանիքի պլանավորմանը, քան հղիության արհեստական ընդհատմանը, որը իհարկե անցանկալի է, եւ մենք աշխատում ենք անել այնպես, որ մանավանդ երիտասարդ կանայք, ովքեր նոր են ընտանիք ստեղծել, կարողանան ճիշտ պլանավորել իրենց անձնական հարցերը եւ երեխա ունենալու ժամկետները որոշելը։ Իհարկե բոլորս գիտենք, որ շատ դեմ ենք աղջիկ երեխաներին ընդհատելուն արհեստական, եւ կարծում եմ, որ մեր հայ ժողովուրդը շատ սիրում է տղա երեխաներ, բայց բոլորը իմ հետ կարծում եմ կհամաձայնվեք, որ աղջիկ երեխաները ոչնչով չեն զիջում տղաներին, եւ ես օրինակ ինքս տղա երեխա չունեմ ու շատ երջանիկ եմ, որ աղջիկներ ունեմ, չնայած ճիշտ ասած կուզենայի տղա երեխա էլ ունենալ, բայց դա չի նշանակում, որ կարելի է կյանք վերացնել եւ դառնալ հանցագործ, կարծում եմ, որ սա հանցագործություն է, մանավանդ որ այդ աբորտները բերում են շատ առողջական խնդիրների առաջացման եւ գինեկոլոգիական բնագավառում եւ կրծքագեղձի քաղցկեղի ձևավորման, բազմիցս ասվել է, չեմ զլանա եւս մեկ անգամ ասելու, որ շատ աբորտները բերում են կրծքագեղձի քաղցկեղի առաջացման, ճիշտ չպլանավորելը եւս դառնում է առողջության համար շատ մեծ հարված, դրա համար կարծում եմ, որ
աբորտ անել ինչ է երեխան աղջիկը, դա իսկապես մեծ հանցագործություն է եւ վերջերս կարծեմ մեծ շարժում սկսվեց դրա դեմ արգելելու համար սոնոգրաֆիկ զննության արդյունքում հայտարարելու երեխայի սեռը, կարծում եմ որ դա շատ ճիշտ է։ Սակայն սա մարդու իրավունքների խախտում չէ՞ արդյոք։ Մարդու իրավունքների խախտում միգուցե եւ կարելի է դիտարկել, բայց արդյոք դա չծնված երեխայի իրավունքի խախտում էլ չի։ Այո։ Սա երկու կողմ է, որ ինձ թվում է ելք դժվար է գտնել, չէ՞։ Դժվար է, բայց կարծում եմ պետք է վերաարժևորել, հա, կնոջ աղջիկ երեխայի դերը այս կյանքում, այս մեր հասարակության, որ կնոջ, այո, սկզբից երեխան որպես երեխա աղջիկ, հետո որպես կին, եւ կարծում եմ ամեն ինչը տեղը կընկնի, որտեղ մեր հայ ժողովուրդը ինքը իրոք կնապաշտ է, եւ կարծում եմ շարունակական պետք է մենք բոլորս պետք է օգնենք նրան, մենք պետք է աշխատենք ժողովրդի հետ, հասկացնենք, որ պետք է անպայման այնպես անել, որ սեռով պայմանավորված որևիցե աբորտ չլինի։ Դեպ շարունակելով Տիկին Հակոբյանի միտքը, ուզում եմ ասել, որ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը հենց իր մանդատի շրջանակներում ինքը աջակցում է առողջապահության նախարարությանը, որպեսզի համապատասխան ծրագրեր իրականացվեն վերարտադրողական եւ մայրական առողջության բարելավման ուղղությամբ։ Մեր կարգախոսն է, որ յուրաքանչյուր հղիություն պետք է լինի ցանկալի, յուրաքանչյուր ծնունդ պետք է լինի անվտանգ, յուրաքանչյուր երիտասարդ պետք է լինի զերծ միավ այդ սեռավարակներից, եւ յուրաքանչյուր կին եւ տղամարդ պետք է կարողանան հավասարապես իրենց իրավունքները ռեալիզացնեն, կարողանան իրենց վերապահված իրավունքները ռեալիզացնեն։ Բժիշկ Պետրոսյան, այդպես է թե ոչ։ Ես կարծում եմ, որ կինը եւ ընտանիքը իրավունք ունի, եթե իրեն տենց է պետք, անի աբորտ։ Ինքը իրավունք ունի, ինքը ունի այդ իրավունքը եւ ճնշել իրեն եւ ամոթացնել եւ այլն, տենց մա չի կարելի։ Այդ մեկը ինչպես ազդել։ Ասեմ ձեզ, մի քիչ ուրճացված է այդ խնդիրը։ Իսկապես։ Նայեք, ոչ մեկ առաջի աղջկան, եթե առաջինն է ծնվում, ոչ մեկ աբորտ չի անի, երկրորդին է չեն անի։ Խոսքը գնում է, եթե ինչ որ մի ընտանիք արդեն ունի 3-4 աղջիկ, 5-րդը պետքա լինի տղա, ինքը շատ է ուզում մեկ էլ էլի աղջիկ, քանի տենց ընտանիք գիտեք։ Օրինակ քանի ընտանիք գիտեք, որ 4-5 հատ աղջիկ ունեն։ Ասեմ ձեզ, ես գիտեմ, որ ցանկացած երեխա երբ պիտի ծնվի, բոլորը երազում են ասել 4 երեխա ունեցողները, եւ այսօր շատ ուրախալի է, որ երիտասարդներ իսկապես ուզում են շատ երեխաներ ունենալ։ Իմիջայլոց իսկապես ուրախանում եմ, եւ որ ես այսօր տեսնում եմ, ասենք, զույգեր, ովքեր որ գալիս են, չգիտեմ, մեր ժամանակ երևի թե 1-2 երեխա էր ունենում, թվում էր, որ ամբողջ այդ ծրագիրը կատարել ես, բայց այսօր շատ երիտասարդներ ունենում են 3-ին, 4-ին, եւ ոչ բոլորի մոտ եմ տեսնում այդ միտումը անպայման տղա ունենալու։ Չէ, իրենք ունենում են ուղակի երեխաներ։ Երևի այդտեղ ուղակի բժշկի գործոնն էլ պետք է բարձրանա, որտեւ բժիշկն էլ պետք է չալարի որոշ չափով, հղի կնոջ հետ աշխատանք կատարել, եւ այո, հոգեբանական թեկուզ միգուցե զրույց տանի, որ այդ երեխային պահպանելը ճիշտ է կամ չանել այդ աբորտը, այսինքն տղայի աղջկա դեպքում։ Բայց տարբեր տարբերակներ էլ կան։ Մենք ինչու ենք խոսում միայն աղջիկների մասին։ Ընտանիք էլ կա, որ անպայման ուզում է, այսինքն նույն ծնողը, նույն հայրը, որտեղ մեր մոտ հիմնականում միտումը կա, որ տղամարդիկ են ուզում տղա երեխա ունենալը։ Ոչ, ես օրինակ շատ տղամարդիկ գիտեմ, որ միշտ ասում են, շատ կուզենամ առաջի երեխաս լինի աղջիկ, հետո հանգիստ լինեմ, որ աղջիկ ունեմ։ Դե, դա արդեն չգիտեմ, տղաներն էլ են տալիս իհարկե, դա էլ, բայց շատ շատերն էլ ուզում են իսկապես աղջիկ երեխա էլ ունենալ։ Ուղղակի ուզում եմ ասեմ, որ բժիշկը ինքը իրանով պետք է այդ աղջկան բացատրի, որ երեխա ունենալը նշանակություն չունի, տղա ես ունենում, աղջիկ ես ունենում, որ պահպանել այդ հղիությունը, որտեղ այսօր մենք առանց դա այնքան դժվար խնդիրներ ունենք այդ կնոջ հղեանալու հետ կապված, չէ՞ որ այսօր այդ արհեստական բեղնավորումն էլ է շատ մեծ դեր խաղում, բայց արդեն, այսինքն, կնոջ հղեանալը դարել է խնդրեմ։ Եվ այդ ամենը ստեղծելը մենք պետք է պահպանենք, եւ այստեղ, այո, առաջի դերը պետք է խաղա բժիշկը, որտեղ նա պետք է բացատրի, որ որոշ չափով միգուցե, եւ հիմա մենք խոսում ենք ընտանիք պլանավորման մասին, բայց կան դեպքեր, երբ որ ամեն ինչը չես կարող կյանքում պլանավորես։ Ես ուղղակի ուզում եի թվերի լեզվով արձագանքեի բժիշկ Պետրոսյանի ասվածին, որ
խնդիրը մի քիչ ուրճացված է։ Ուրեմն առաջին երեխայի պարագայում, ուրեմն նորմայում 100 աղջկա հաշվարկով սովորաբար աշխարհում ընդունված է, հա, ծնվում են 104 տղա։ Մեր երկրում առաջին երեխայի պարագայում այս օրինաչափությունը շեղված չի։ Շեղվում է երկրորդ եւ ավելի շատ երրորդ երեխայի դեպքում։ Ընդ որում այդ շեղումը 100 աղջկա հաշվով հասնում է մինչեւ 160 տղա, 100 աղջկա դիմաց 160 տղա։ Դա հետազոտության արդյունքներ է, դա հաստատված է, եւ այդ իսկ պատճառով է Մագի բնակչության հիմնադրամը այս խնդիրը բարձրացրել եւ կառավարության առջեւ դրել, որպեսզի ժամանակին ինչ-որ միջոցառումներ ձեռնարկեն։ Ինչ է ստացվում, որ կգա մի ժամանակ, որ մեզ մոտ մոտավորապես այսպիսի հաշվարկներ է արված 2000 մինչև 60 թվականը մոտ 39000 տղա իր համար զույգ չի գտնի։ Նամանավանդ մեր երկրում, որտեղ որ իրականում դեմոգրաֆիկ ոչ այդքան, այո, խնդիրներ կան, կա նաև այս անպտղության հարցը, որը որ 17% է Հայաստանում, որից առաջնային անպտղությունը 5%, 12%-ը երկրորդային անպտղությունը, ընդ որում երկրորդային անպտղության մեջ բավականաչափ մեծ դեր ունեն վարքագծային գործոնները, դրանք են սեռավարակները եւ դրանք են այս աբորտները, այսինքն այն գործոնները, որոնք որ մենք կարող ենք կանխարգել եւ այդ անպտուղ ընտանիքները չունենան, 10 յուրաքանչյուր 6-ից 1-ը անպտուղ են։ Սեռը մենք կարող ենք որոշել արդեն 12 շաբաթական հղի կնոջ մոտ, ճիշտ է, այսինքն ինչքան մեծանում է հղիությունը, ստեղ ուղակի բարթանում է այդ գործունե աբորտ անելը, հա, այսինքն կնոջ առողջության համար վտանգի տակ է իր առողջությունը, զուտ այդ տարբերակով բժիշկները երևի կարող են այդ կնոջը բացատրել, որ արդեն բարձր այդ ժամկետներում պետք չէ այդ հղիությունը ընդհատել, ընդամենը դա։ Ամեն դեպքում աշխատանք կա անելու։ Աշխատանք կա անելու։ Այո, բազմաթիվ հարցերում շատ աշխատանք կա անելու, այո։ Պետք է աշխատել, համոզել, խոսել, բացատրել, այո, այդ ճանապարհը։ Ես ընդունում, այլ ոչ թե որ ասում են արգել ենք բան ուլտրաձայնային հետազոտողներին ասել։ Այո, այսպեսի կարծիքին կա։ Ոնց չասեմ, այդ ինչ բանը չասեմ։ Այո, ժամանակը սպառվում է, ցավում եմ շատ եւ շատ շնորհակալ եմ զրույցին մասնակցելու համար։ Ես կարծում եմ, որ բազմաթիվ էլի առիթներ կլինեն հանդիպելու եւ խոսելու, որովհետեւ կնոջ առողջությունը շատ կարեւոր բան է մեզանում, որովհետեւ կինն է առաջ շարժիչ ուժը ընտանիքի, իսկ ընտանիքը պետության մի փոքրիկ մասնիկն է, որը շատ կարեւոր է, շատ։ Ուրեմն ապրեք առողջ, խաղաղությամբ եւ սիրով։ Կհանդիպենք։